Ուզում եմ խոսեմ օծված երկյու երկրպագության մասին։ Թե ինչ է անում օծված երկը եւ երկրպագությունը։ 1773 թվականին մի հատ երկ գրվեց՝ հիանալի շնորհք։ Ջան Նյութոնն անունով մեկ այդ երկը գրեց։ Եվ ինչպես է գրվել այդ երկը։ Այս երկը, տեսեք, արդեն քանի տարի է, 200 տարուց ավել, դա ավելի շատ, երկու, ծառայում է, և ամեն եկեղեցիներում երկվում է, ինքը եղել է ըստրուկների վաճառքի վաճառական, կարելի ասել, և մի անգամ իր նավը փոթորկի այնտեղ, ինքը շատ դժվար կյանք է ունեցել, 7 տարեկանից դպրոցից հանում են, և շատ որտեղ որ գնացել է իր աշխատանքից հանում են, Եվ դա վերջապես ինքը իր սեփական նավն է ունենում։ Եվ այդ նավով մեկ անգամ մեծ փոթորկի են հանդիպում, այնպես որ 18 ամիս իրենցից լուրջ չի լինում։ Եվ մի հատ փոքր նավակով կարողանում են փրկվել ու ինքը տեղ ուխտ տանում, Աստծուն է կանչում։ Եվ հետագայում 1773-ին գրում է այս գեղեցիկ երգը։ Այս երգը, ասում են, մինչև 20 եղանակ է ունեցել։ Բայց այս ինչ որ հիմա լսում եք, հիանալի շնորհք։ Ինչ քաղցրես դու։ Եվ եթե հիշեք իր վերջի տան մեջ ասում է, տեսակ, տեսակ վտանգներ է, ապահով պիտի անցնեմ, բայց այն կատարողը շնորհքն է միայն, շնորհք մինչև տուն հասնել։ Սա հայերեն արևմտահայերեն թարգմանությունն է։ Եվ ինքը հենց այդ վտանգներից անցնում է, դարձի է գալիս, սկսում աստվածաբանություն սովորել, եւ ուրիշ երգեր է գրում, բայց այս երգը հավերժանում է։ Կարելի ասել, երկու դարից ավելը երգվում է եկեղեցիներում և 19-րդ դարի սկզբին արտությունների մեջ։ Այս երգը հիմնական երգն էր։ Ինչ հրաշալի է օծված երգն ու երկրպագությունը։ Ինչպես արտակեղբայրը կարդաց երկնքում 4 անգամ կանչվում է «Ալելույա»։ Եվ հետաքրքիր է, վերջում իհարկե դրան մի քիչ կանդրադառնամ։ Առաջի ալելույան բազմության մեծ ձայն էր, հետո երկրորդը ծուխ էր բարձրանում և ասում է հավիտյանս հավիտենից էր, հավիտենական էր, սա օծված երգի նշաններն է, աթորի ձայն էր, աթորից ձայն էր, չորրորդը ասում է շատ ջրերի սաստիկ որոտմունքի ձայն էր, թողեք այսօրվա մեր ալելույան Հայաստանի երկնքի մեջ այդպիսի ձայն էր հանի, ամեն։ Վերջում նորից կփորձենք այդ ձայները հանենք։ Որն է օծված երգն ու երկրպագությունը։ Գիտեք, այս ալելույան, երբ որ այսօր իր մասին մտածում էի, տեսնում էի, հետաքրքիր բառ է, ալելույա, հալելու և յա։ Յա Աստված է, օրհնեցեք Աստված, օրհնեցեք Աստծուն, եբրայերեն արմատներով է, շատ էլ չգիտեն իսկականից ինչ է։ Եվ որ մենք ամեն մի շունչ, որ շնչում ենք, ասում ենք, յա, Աստված։ Եվ դրա համար եբրայերենում այդ հեն, յա, էդի հենց Աստվածը։ Եվ որ հոգնած ես, ասում ես, երեխա, որ ծնվում, ասում է, ինչ հրաշալի է, չէ։ Եվ հալելու, յա, արդեն խոսում է, որ դու ամեն մի շնչիդ մեջ Աստծուն օրհնիր և թող այդ օծված երգը քո մեջ բարձրանա, ամեն։ Հետո մի ուրիշ բան էլի մտածում, որ այնքան քաղցր բառ է, գիտեք, որ բառի մեջ որ լ կա, բառին քաղցրացնում է։ Հետո նայեք, ալելույա, հայերենում տափակացրած ալելույա, իր իսկական եբրայերենում հալելույա, հիմա հունարենում կամ ռուսերենում, որ հ չկա, էդի ալելույա մնացել է մեզ։ Բայց տեսեք, ինչ բառեր կա մեջը։ Մենք երգերի մեջ չենք ասում լե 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 լե, հա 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 հա, չէ։ Ինչքան տենց փոքրիկ կարելի ասել մասնիկներ կա, որ երգերի մեջ ասում է լա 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 լա, լե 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 լե, յա, չէ։ Կարծես այս բառի մեջ այդ բոլոր մեր ազգային ու ազգերի երգերի այդ մասնիկները կան։ Ինչ հիանալի բառ, ամեն, օծված բառ է։ Բայց ուզում մի քանի երկ Աստծո խոսքից ասեմ օծված երգի մասին։ Իհարկե, դա էլ ավելացնեմ, որ այս բառը ընդամենը 24 անգամ
Ինքը տակարանում կա 23-ը սաղմոսների մեջ 113-ից 118 սաղմոս ասում է հալիլ։ Հենց այդ գովաբանության սաղմոսն է։ Մենակ 19-րդ գլխից, որ սկզբից ընթերցվեց, այդտեղ է, որ նոր կտակարանում ալելույա բառը կա։ Իսուսի ժամանակ ալելույա չկար, որտեղ ալելույան հենց ինքն էր։ Հենց յահն հենց ինքն էր։ Եվ շատ սիրուն բաներ կա, հասցնեմ բոլորն ասեմ, թե մի մասը ասեմ։ Շատ լավ, եկեք նայենք օծված երկրպագությունը ինչ անում իսկապես, օծված երկը ինչ անում, մի քանի երկ կա, շատ երկեր կա Սուրբ գրքում, բայց ամեն առաջի երկը, որ սրտիս դրվեց, տաճարի նավակատիկի երկն է։ Երկրորդ մնացորդած, հինգերորդ գլխում, երկրորդ մնացորդած 5-րդ գլխում 11-ից 14-ը կարդում ենք մի երգի մասին։ Գիտեք, այդ օրը տաճարի բացումն էր։ Եվ տաճարի բացմանը մեծ զոհեր եղավ։ Շատ ոչխարներ ու եզներ, 128,000 երևի մի հատ աշվարկով զոհեր եղավ, բայց դրանք ոչինչ չարեց։ Բայց գրված է, որ այսպես, երբ որ քահանաները 11 խոսքից եմ կարդում, երբ որ քահանաները սրբարանից դուրս եկան, որտեղ բոլոր գտնված քահանաները իրենց սրբել էին առանց իրենց դասակարգությունը պահելու, երգիչ հեֆտացիները, հեֆտացիների ամենը, Ասափը, Եմանը, Գիթունը, նրա որդիներն ու նրանց եղբայրները, բեհեզներ հագած այսօրվա նման, ծնծղաներով, տավիղներով, քնարներով կանգնած էին սեղանի արևելյան կողմին, և նրանց այդ 120 քահանափողեր էին ընչեցնում։ Դեր տավոր մենք 120 հոգանոց խումբը կազմենք շուտով։ Եվ էր ինչպես մեկ փող ձայն ընչեցողները և երգողները մեկ ձայն էր լսվում, տիրոջ օրհնելիս և գովելիս։ Եվ ինչ որ փողերի և ծնծղաների և նվագարանների ձայնը բարձացին տիրոջ օրհնելով, որտև այս երգն էր, բարի է, որովհետև նրա ողորմությունը հավիտյան։ Ընդհանրապես այս քանի բառը երգեցին, և ինչ կատարվեց, այն ժամանակ տիրոջ տունը լցրեց ամպը, 128,000 ոչխարը չլցրեց արճարների հետ միասին զոհերը, բայց մի երգը լցրեց Աստծո տունը ամպով, քահանաները չկարողացան կանգնել, այսօր ես երեսի ուժով կանգնեցի, ծառայելու ամպի պատճառովը, որովհետև տիրոջ փառքը լցրել էր Աստծո տունը։ Ինչ անում օծված երգը, շատերը կհիշեն, Մուշեղ եղբորն եմ էստեղ տեսնում, իրա հայրիկը, մեր ռազդանի հովի արտավազ եղբոր եղբայրը մեր մեջ է, ինքն էլ իրանց ընտանիքը բջնի հին հավատացյալներից են, և շատեր տեսել են Հայաստանի արտության օրերը, փարոսը, երեք փարոսի մոտով անցանք, փարոսը այն Բանգլադեշում մի հատ բլուր է, փարոս ռեստորանը, որ շատ մեծ ժողովներ տեղ, ես 92-ին այդտեղ եղել եմ, գիտեք 92-ին ինչ էր երգվում այդտեղ, եթե այսօր երգեն մեր բեմից, բոլորդ կասեք, վայ, չի ճեղքում, վայ, ես ինչ է, բայց գիտեք, երբ որ Ֆրոնզ եղբայրը երգում էր, ախ ուր գնամ ես, նման երգեր էր, Անուշքո երեսից, և երգում էր ժողովրդական, փակագծի մեջ երբեմն ռաբիզ, ասենք երաշչունով, բայց ժողովուրդ հեկեկումին, լացումին, գործեր կատարում, ամպը լցվում էր, մենք մեր աչքերով տեսանք, մարդիկ ընկան գետնին, այնպես բերում էր օծություն, Աստված ուզում է, որ մենք ունենանք օծված երգ ու երկրպագություն։ Դու քո տանը մեջ ունենաս օծված երգ ու երկրպագություն։ Օծված երգ ու երկրպագությունը մենակ երաշխիքը չի սիրել, մենք հայերս երգու պար սիրող ենք։ Հենց սա զուռնա դոհոլ տեսնենք, չենք կարող դիմանանք։ Ասենք, եթե ամեն հատ հայ գնդակարում ես, զուռնա դոհոլ նվագեն, շատ ուրախ կգնդակարվի ինքը։ Բայց այդ չի, այլ երկրպագությունը մեր ներսից է գալիս, այս երկը ինչ արավ և ինչ անում, ես արագ ասեմ, որտև լիքը բաներ պետի ասեմ, առաջի անգամ օծված երկու երկրպագությունը մի հատ ձայն է հնչում,
1904 թվին Վելզում մեծ արթնություն եղավ։ Եվ այդ արթնության մի հատ հատկանիշներից սա էր, որ մարդիկ փողոցներում երգում էին մի երգ։ Նույն եղանակով, նույն բառերով եւ Սուրբ Օքին էր տալիս։ Օծված երգ իր մեջ ունի միաձայնություն ու համաձայնություն։ Ունի մեջը միաբանություն։ Օծված երգը միաբանությունից է բխում եւ ինքն էլ միաբանությունն է բերում, երբ որ օծված է, Սուրբ Օքով լցված է, թաթախված է հոգով երգը։ Հաջորդ բանը, որ այստեղ անում է, ամպի հայտնվելն է, որը Սուրբ Օքու լեցունության խորհուրդն է։ Ամպը Մովսեսի ժամանակ էր գալիս, բայց վերևում էր։ Հիմա ամպը մի անգամ իջավ ներքևում Մովսեսի ժամանակ, բայց այդ օր այդ օծված երկրպագությունը ամպը, որը Սուրբ Օքու եւ Աստծո ներկայության խորհուրդն է, իջեցրեց։ Այնպես որ չկարողացան կանգնեն ծառայության։ Երբ որ մենք ճանապարհներում գնում ենք ու մառախուղ է լինում, առաջ էլ չենք գնում։ Տեսեք, ինչ թանձր ամպեր, ինչ օծված ներկայություն էր եւ օծված երկրպագությունը։ Այսօր տեխնիկան մեզ օգնության է հասնում։ Տարբեր ձիրքերը, ուսումը, գրագետությունը երաշխիքան չէի ասի այն ժամանակ այդքան այդպես էին, բայց օծված երկու երկրպագությունը իջեցրեց այդ հիանալի ամպը։ Օծված երկրպագությունը մեզ Սուրբ Օքու լեցունության պատճառ է դառնում։ Ամեն։ Օծված երկրպագությունը Աստծո հոգուն ակտիվացնում է, թե մեր ներսում, թե եկեղեցու մեջ, թե անգամ ազդեցությունը դուրս է գնում։ Պենտեկոստեի օրը մի հատ օծված երկրպագություն էր գնում։ Գիտեք ինչով, Սուրբ Օքու լեզուներով, Գործքարաքելոց 2:11-ում ասում է, ու բոլոր ազգերը լսում են, որ իրանք իրանց բարբարներով ինչ են անում, Աստծուն ինչ են անում, մեծարում են, գովաբանում են։ Գովաբանություն էր գնում օծված Սուրբ Օքու լեզուներով։ Այդ բարերը ոչ ոք չէր սովորացրել, եւ մարդիկ հոգով լցված, եւ դա ազդում էր, եւ Սուրբ Օքով մարդիկ լցվում էին այդ օրը։ 3000 հոգի փրկվեցին ու մկրտվեցին այդ օրը։ Ուրեմն օծված երգը միաձայն է, ամպ է բերում, եւ մյուս բանը, որ այստեղ ասում է, տաճարը տիրոջ փառքը լցրել էր Աստծո տունը։ Ոչ միայն այդ ամպը, որը խորհուրդ էր, այլ օծված երկրպագությունը Աստծո փառքն է իջեցնում։ Գիտեք, պահեր կա մենք Աստծունը զգում ենք, պահեր կա չենք զգում, բայց օծված երկու երկրպագությունը Աստծուն փառքա բերում եւ Աստված իր ամբողջ փառքով իջնում է։ Երբ որ ասում ենք Աստված փառքով իջնում, այսինքն ի՞նչ է կատարում։ Նախ իրանը զգում ենք, երկրորդ մի բան է կատարվում, ազդվում ենք, ամեն, բժշկվում ենք, նորոգվում ենք, ապաշխարում ենք, մխիթարվում ենք, որտեղ Աստծո փառքը իջել է, նոր ձևով ենք իրան տեսնում։ Օծված երգն ու երկրպագությունը մեզի նոր ճանաչողություն է տանում, ասենք, Տեր, դու այսպես էիր, ես չգիտեի, երբ որ օծված երկրպագություն կա։ Ուրեմն սա դարերի մեջ տաճարի բացման, կարելի ասել, ամենահիշարժան օրերից մեկն է, որը Սուրբ Գրքում գրված է։ Եվ այդ երգը, մենակ ասին, բարի է Տերը և հավիտյան է նրա ողորմությունը։ Ամեն, բարի է Տերը և հավիտյան է նրա ողորմությունը։ Այս երգը կատարեց այդ հիանալի բանը։ Տեսնենք ուրիշ ինչ երգ կա։ Օծված, հաջորդը, օծված երկու պարն է, որը Դավիթի երկու պարն է, որը ինչեր բերեց իր հետ։ Երկու տեղ կա, մեկը առաջի թագավորած 16-րդ գլուխը, 23 խոսքը, մեկը երկրորդ թագավորած 6-րդ գլխում, որ հետո կասեմ իր մասին։ Մեկտեղ Դավիթը նվագում է, երևի թե երգում է, մյուս տեղում պարում է։ Դավթի անունը հիշվում է Սուրբ Գրքում շատ տեղեր, որպես Աստծո, կարելի ասել, պատմության մեջ լուսավոր, ոսկե մի դեմք, որից բխեց օծված երկրպագություն, ամեն։ Ու մենք իրա ժառանգներն ենք, ամեն։ Մեր Տերը Դավթի աթոռին նստող Տերն է, արժանի է, որ մենք էլ իրեն տանք երկրպագություն։ Բայց մի բան ասեմ, գիտեք,
Երկրպագությունը օծված կլինի, երբ որ երկրպագողը օծված է լինում։ Երկը օծված կլինի, երբ որ երկիչն է օծված։ Դավիթը օծվեց Սամվել Մարգարեի միջոցով, յուղ լցվեց իր գլխին։ Դրա համար Դավիթի երկը տարբեր էր, խոսքը տարբեր էր, սիրտը տարբեր էր, կյանքը տարբեր էր։ Գիտեք, մենք շատ անգամ կարող է, որտեվ կարևորը ով է երգում։ Երբեմն կարող է երգենք, ասենք, լավ էր, չէ՞։ Լավ երգեցինք այսօր։ Կարևորը քոն դու ես, ձայնն ու տեխնիկան հետո։ Չէ, դրոշներն էլ հետո, ամեն ինչը հետո, բայց առաջինը դու օծված լինես, քո հետ կբերես։ Այստեղում տեսնենք Դավիթի օծված երգն ու երկրպագությունը ինչ էր բերում։ 16:23-ում կարդում ենք. Սավուղը դիվահարվել էր, գժվել էր, խառնվել էր իրար։ Դավիթը երգում էր, ինքը ինչ էր անում, հանգստանում էր։ Մեր այսօրվա խոսքով բժշկվում էր, որտեղ կար օծված երկու երկրպագություն։ Օծված երկու երկրպագությունը իր հետ բժշկություն ա բերում։ Այսօր մտածում ենք, ինչքան ձայնը բարձրել ավ, ինչքան շատ նվագարաններ եղավ, դա էլ լավ է, ծառայություն կա Ամերիկայում, IHOP-ա կոչվում, որը հապավում նա International House of Prayer, այսինքն միջազգային աղոթքի տուն։ Եվ այնտեղում 24 ժամ, հիմա, հենց այս րոպեին մենք ստենք, այնտեղ աղոթք ու երգ ա գնում։ Եվ մենք էլ այստեղ կարողանանք գոնե օրվա մի հատվածը միշտ երգ ունենք, այստեղ մի հատ ֆլեշկա ենք միացնում, 24 ժամ երգ ա հնչում։ Մի օր մտա, ուրախացա, ինչ լավ երգ ա հնչում, ստեղում ենք 24 ժամ, բայց հետո գիտեք սրտիս մեջ ինչ խոսեց Սուրբ Օգին. Ես երկրպագություն չեմ ուզում, ես երկրպագող եմ ուզում։ Դա ձայնագրված ձայն է, ես կենդանի երկրպագողներ եմ ուզում, որ ցերեկ գիշեր իմ աթոռի առջև երկրպագեն, ամեն, եւ իրանց երկրպագությունը բժշկություն բերի։ Թագավորին ոչինչ չէր կարող բժշկել, շատ հիվանդ մարդիկ կան, այսօր իրենց կարող է օծված երկրպագությունը բժշկել։ Ես ավատում եմ այս հիանալի երկրպագությունից հետո, եթե ինձ դեմ մենք ժողովը վերջացնենք, դուք բոլորդ բավարարված տուն կգնայիք, անկուշտ մի քիչ, որտեղ ուզում եք շարունակվեր դա։ Երբ որ օծված երկու երկրպագություն կա, իր հետ բժշկություն ա բերում և ազատագրություն ա բերում։ Տերը տա, որ մեր երկն ու երկրպագությունը և ուրիշ բան, որ անում ա, օծված երկու երկրպագությունը պալատի դռներն ա բացում, ամեն, մեր համար մուտքեր ա բերում։ Տեսեք ինչքան բաներ անում օծված երկն ու երկրպագությունը։ Հաջորդ բանը, որ օծված երկն ու երկրպագությունը անում է, Դավթի պարի մեջ ա։ Ուրեմն երկրորդ թագավորած 6-րդ գլուխ 12:19, Դավիթը այսպես է գրված 10:4-5 խոսքերում, որ ուրեմն երկրորդ թագավորած գրքում, եթե նայենք, Դավիթը տիրոջ առաջին պարում էր, ամոթա, չէ, չէ, թագավոր ընկել էր, ժողովրդի մեջ պարում էր, Դավիթը պարում էր բոլոր ուժովը, և Դավիթը քթանի եփուդ էր հագել, և Դավիթը Իսրայելի բոլոր տունը տանում էին տիրոջ տապանակը ուրախությամբ փողերի ձայնով։ Գիտեք ինչ անում օծված երկն ու երկրպագությունը, քեզի թագավորական դիրքերից ազատում է։ Օծված երկու երկրպագությունը քեզի մանկացնում է։ Օծված երկն ու երկրպագությունը քեզի սկսում է փառաբանել տալ, պարել տալ։ Դրոշներ ես վերցնում, ոչ ոք չի ասում, մեծ աղջիկ կանգնել էր ստե կարմիր դրոշներով, կամ դեղին դրոշով, չէ, ոչ մեկս դեզ բան չենք ասում, որտև երբ որ կա օծված երկու երկրպագություն, մենք հանում ենք մեր թագավորական հագուստները, այսինչյան եմ, ինձ պիտի շատ հարգել, ես չէ, ես միայն պատվով ծապ կտամ, չեմ շարժվի, հիշում եք Հենդելի Ալելույայի ժամանակ ասեցի, թագավորը չէր կանգնում ոչ մի անգամ, բայց Հենդելի Մեսայան այնպես հնչեց, որ Ջորժ թագավորը
չդիմացավ, ոտքի ելավ։ Ու ամբողջ ժողովուրդը, ու հետո սովորություն եղավ, որ միշտ այդ սիմֆոնիան ոտի վրա լսեն։ Թագավորը չդիմացավ, Դավիթն էլ կթանե, ոնց որ երկար ժիլետ հագածները սպիտակ, ընկերելը գիժ-գիժ պարում էր, ինչ թագավոր, ինչ պալատ, ինչ թագ, ինչ աթոռ, տիրոջ առջև, դա օծված երկրպագությունն է անում, ամեն, օծված երկրպագությունը ճիշտ է պարացնում, հարսանյաց երկերն էլ են մարդու պարացնում, նրանք առիթ են մանգալի ուրախանան, մենք տիրոջ առաջ ուրախանում ենք առիթ ստեղծելու համար։ Եվ իսկապես այդ պարը, այդ կարելի ասել խոնարհեցումը բերում է, որ մարդը իր դիրքերից իջնում է, եւ ուրիշ բան որ անում է, գիտեք, օծված երկրպագությունը վարակիչ է, ինքը վարակ է տարածում, գրված է, որ ժողովուրդը բոլորը ուրախությամբ ընկելին թագավորի հետ, գիժ-գիժ պարվին, ալելույա, Դավիթը պարում էր, Դավիթը կին իհարկե վերևից չէր հավանում, նայում էր, հետո ծաղրեց, ասավ, թագավորը իրեն շատ էր ստորացրել, միած ծառայի ու աղախինների նման, հետո այդ կնել երեխա չունեցավ, ով որ անարգում է երկրպագությունը, երեխա չի ունենում, ով որ անարգում է երկրպագությունը, արդյունավետ չի լինում, ով որ անարգում է երկրպագություն, իր կյանքում հոգևոր ծնուններ չի կատարվում։ Դավիթի երկու պար օծված էր, եւ այդ օծված երկրպագությունը ինչ հրաշալի գործ արեց, այդ օծված երկրպագությունը եւ այդ օծված երկրպագողը, ուրեմն ինքը փառքից դուրս եկավ, քաղաքը օրհնվեց, օծված երկրպագությունը ամբողջ քաղաքն է օրհնում, ամեն, ժողովրդին է վարակում, երբ որ օծված երկրպագություն կա։ Եվ ասեցի, երկրպագողը շատ կա։ Մի հին պատմություն կա, լսած կլնեք, որ մի 100 անգամ պատմել եմ, որ մի հովիվ է լինում մի տեղ, մի հատ էլ դերասան, խնջույք է լինում, և դերասանը փորձում է մի լավ բան անի, 23 սաղմոս արտասան մը կլնի, ասում է, արտասանում է, տերն է իմ հովիվը և կարոտություն չեմ ունենա, և կամ երգում է, բոլոր ժողովուրդ ծափարում են։ Հետո այդ հովիվը գալիս ագնոսներ դնում ու սկսում է գրքից էս կարդալ. Տերն է իմ հովիվը եւ կարոտություն չեմ ունենա։ Երբ որ վերջացնում են, բոլոր ժողովուրդը արտասվում է։ Դերասան մոտենում, ասում է, հովիվ ջան, ախր երկուսս էլ նույնը արեցինք։ Էս ինչ եղավ, ես երկեցի կամ ասմունքեցի, բոլորը ծափարեցին, դու արեցիր, բոլորը լաց եղան։ Հովիվ ասեց, դու հովվի սաղմոսը գիտես, ես սաղմոսի հովվին գիտեմ, սա է օծված երկրպագություն, ամեն, սա է օծությունը, սա է տարբերությունը, որ երբ որ նա է երգում, ուրիշա, ամեն, մենք օրեր ենք ունեցե, որ բարդ չենք ասե, հարթակեղբայր ձեռքը դրելա, երգը գնացելը մարդիկ ստե բժշկվել են։ Օծված երկրպագությունը հրաշալի գործ է անում, ուրեմն ասենք բժշկություն ու ազատագրություն է լինում, լավ հիշում եմ, Ամերիկայում են Գիգո եղբայրը ասի, դու միայն նվագի, եւ հրճակում արեցենք, ու մի հատ քույր կա, ամեն անգամ ինձ ընդ է հանդիպում, ինձ հիշում ես, նազիկն եմ, 55 տարվա ցավս անցավ, ամեն տարի ինձ կասի այդ, բայց գիտեք ոնց անցավ, երկրպագություն էր գնում, լուրջ օծված երկրպագություն, ինչ հրաշալի է։ Հինգ տակարանյան ամենահետաքրքիր երկրպագություններից նորից մեկը գտնվում է Նեհեմիայի գրքում։ Գիտեք, ընդեղում մի հատ հենց արտահայտություն կա, Նեհեմիա 9-րդ գլուխ 1-3-ը, ավելի շատ 3-րդ խոսքի վրա, բոլոր ժողովուրդը խոստովանում էին իրանց մեղքերը և իրենց հայրերի անորոշությունները, և 3-րդ խոսքը այսպես ասում, բոլոր լսում եք, այո, և կանգնել էին իրենց տեղը, և կարդացին իրենց Եհովա Աստծո օրենքի գրքիցը օրվա քարորդը, լավ լսեք, և մի քարորդը խոստովանում և երկրպագություն էին անում իրենց Տեր Աստծո, հետաքրքիր է, դե հրեական օրը մեր նման 24 ժամ չէին ասում, նենց էլ կարող ենք ասենք, բայց հրեական ցերեկը համարվում էր 12 ժամ, առոտը 6-ից, չէ՞ երեկոյան 6-ը, դրա քարորդն էլ, որ հաշվենք,
Ոմանք ասում են 6 ժամ, ոմանք ասում են 3 ժամ։ 3 ժամ էլ ասում։ Ասում են քանի ժամ, հիմա ինչքան որ կա 3 թե 6։ Սրանք խոստովանում էին իրանց մեղքերն ու գիրք էին կարդում։ 3-ից 6 ժամ երկրպագություն էին անում։ Եվ գիտեք, մի հատ անհարմար տեղում, քար, ամեն տեղ, դեռ չէր շինվել ամեն բան։ Օծված երկրպագությունը գիտեք ինչ անում։ Օծված երկրպագությունը բերում է արցունք և բերում է ուրախություն։ Մենք շատ անգամ ասենք, փառաբանենք, ուրախանանք, ցնցանք, պարենք, երիտասարդական ճամբարում կեսգիշերին երեխեք չեն ուզում քնեն, մի հատ էլ չպարենք, սիրում են, երիտասարդ են։ Մենք էլ արդեն այդ օրերը անց են գացած, մենք չէ, գնանք քնելու, բայց իրենք ջահել են, ուզում են թռվռան, ուրախանան տիրոջ ներկայության մեջ, բայց իսկապես մենակ այդ ուրախանալը չի։ Այստեղում գրված օրվա 1/4-ը խոստովանում էին և երկրպագություն էին անում, այդ երկուս իրար հետ է։ Այսինքն իրանց երկրպագության մեջ կար խոստովանություն։ Եթե երկրպագությունը գոնե մի կաթիլ արդյունք չի բերում, կարող ենք էս սոխով երկրպագենք, հաստատ արդյունք կբերի, բայց դա օծված չի, դա սոխված է, բայց երբ որ օծված երկրպագություն կա, պաշտամունք կա, արդյունք է գալի մարդու աչքերին։ Եվ այդ արդյունքը այդ չի, որ մեղք կա այս փառաբանության խմբի շորեր ինչքան վատն է, դրա համար չեն լացում, կամ դրա համար չեն լացում, ինչքան ֆալշ երգեցին, դրա համար չեն լացում, լացում է, որտև զգում է տիրոջը։ Եսայայի նման, Եսայա 6-ի 5-ում Եսայան ինչ ասում, երբ որ տեսավ այդ երկնքի օծությունն ու երկրպագությունը, վայ ինձ, ես պիղծ շրթունքներով մարդ եմ, օծված երկրպագությունը մեր մեջ խոստովանությունը բարձրացնում, ամեն, օծված երկրպագությունը մեր ներսը արցունք է բերում, բայց միևնույն ժամանակ, սիրելներ, օծված երկրպագությունը ուրախություն է բերում, որտև նույն Նեհեմիայի 8-րդ գլխի 9 խոսքում այսպես է գրված. Ութի 9-ում և Նեհեմիան այսպես է ասում բոլորին. Այսօր սուրբ օր է ձեր Տեր Աստծո համար, սուք մի անեք, մի լաք, որովհետև բոլոր ժողովուրդը լաց էին լինում, երբ որ լսում էին օրենքի խոսքերը, դիշ վատ խոսքերը, որ լացում էին, այսինքն հանդիմանող, և նրանց ասեց, գնացեք, պարարտ բաներ կերեք, անուշ բաներ խմեցեք, բաժիններ ուղարկեք, պատրաստություն չունեցողին, որովհետև այս օրը սուրբ է մեր տիրոջ համար, մի տրտմեք, որովհետև տիրոջ ուրախությունը ձեր զորությունն է։ Ճշմարիտ երկրպագություն ու փառաբանությունը և օծված երգը ուրախություն է բերում։ Զգում ենք, չէ, երբեմն մեզնից դուրս են գալի, Դավիթի նման էլ չենք նայում, ով է, մի ինչ են, պարում ենք, ուրախանում ենք, դա ոչ թե ուրախանում ենք, ուրախության պակաս ունենք, Աստծով ենք ուրախանում։ Քանի հատ հարսանիք եք գնացել մինչև հիմա։ Չեմ կարծում, որ մեկն էլ ոչ մեկն էլ հիշենք, ո, Ռաֆայի հարսանիքը լավն էր, Վարսիկին ուրիշ էր, հետո գիտեք ամեն մարդ ինչ ասում, մեր հարսանիքը ուրիշ էր, սենց ուրախ հարսանիք չէին գնացել, միշտ մաման ասում Արսինը, այդպես ուրախ հարսանիք չէին գնացել, Փեսայի մաման էլ շատ ասում, ու մենք մոռանում ենք դրանք, բայց ով է հիշում 2005-6-ի ճամբարի ընկիշերը, ուրախացանք Աստծո ներկայության մեջ։ Գիտեք, ուրախություններ կա մնում ա մեր ներսը, մեր հոգին ա ուրախացնում, հոգով ուրախանում ենք, որը հավերժական է, ամեն, այդ ալելույաների մասին ասում է, որ այդ ալելույան հավիտենական է, ձայն է, հետաքրքիր էր, հավիտյանս հավիտենից է, ասինքն մեր երկրպագությունը մի պահի չի, այլ մշտական է, մի գեղեցիկ երգ կա, կոչվում ա ինչպես որ եմ, մեղքով լցված քեզ եմ գալիս կառն Աստծո, այս էլ մի 200 տարվա երգը, այսօր 5 անձերից բաներ ենք անում, այս երգը գրել է մի հատ անդամալույց աղջիկ Շարլոթանով, նրանց ընտանիք հավատացյալ էր, Շարլոթն էլ անդամալույց, ձեռքերի վրա տանում էին եկեղեցի, բերում էին,
Մեկ օր իր ընտանիքը եկեղեցու միջոցառում անում, ոչ որ բազար են անում եւ սկսում են ապրանքներ վաճառել եկեղեցու համար, ժողովուրդ եկել են, Շարլոթին էլ այնտեղ դրել են դոշակի վրա մի անկյուն, եւ Շարլոթը դեռ շատ տխուր է լինում։ Շատ տխուր է եւ մտածում է, ի՞նչ եմ ապրում այս վիճակով։ Ոչինչ ինձանից չի գնստել, նստել, նայում են, մարդիկ էլ գալիս են, խղճում են ինձ, կողքով սանցնում են։ Ես ինչ արար եմ։ Շատ տխրում է, այնքան որ չի ուզում ապրի։ Եվ այդպես իրան տուն են տանում, շատ տխուր այդ օրը։ Գիշերը Շարլոթ այդպես տխուր աղոթքով քնում է, Տեր, հոգիս վերցրու, եթե չես ուզում ես ապրեմ, եւ ի՞նչ է կատարվում։ Հիսուսը երազում հայտնում է իրան։ Եվ ասում է, որ Շարլոթ, դու ինձ էսպես որ կաս, ես քեզ էսպես սիրում եմ։ Եվ իրան այդ խոսքը նա տալիս, այն բոլորը, որ հայրը ինձ է տալիս, ինձ մոտ են գալիս, եւ ես ինձ մոտ եկողին դուրս չեմ անի։ Եվ դու հենց էսպես որ կաս, ես քեզ սիրում եմ։ Ու դրա համար Շարլոթը հաջորդ օրը գրում այս երգը, ինչպես որ եմ մեղքով լցված, քեզ եմ գալիս Կառն Աստծո։ Ողքական ավետանական եկեցու դասական երգերից է։ Շարլոթի արցունքը ուրախության է փոխվում։ Ամեն։ Եվ այս երգը օծված է։ Ծնվել է արցունքների մեջից։ Ծնվել է Շարլոթի ուրախության մեջից։ Նաև։ Ուրեմն օծված երկրպագությունը մեզ համար բերում է թե արցունք, խոստովանություն, ապաշխարություն, նորոգում եւ թե բերում է ուրախություն, եւ մենք երկուսն էլ պիտի անենք։ Հաջորդ երգը, որ ուզում եմ էլի հիշենք, իմ նոր կտականից էլ մի երկու երեք երգ հիշենք ու վերջացնենք, հրեշտակների երգն է։ Դա էլ օծված երգ էր։ Չգիտեմ, քանի հրեշտակ էին։ Մեկը հայտնվեց, ասեց Հիսուս ծնվել է, եւ ում ասեց հովիվներին, այն օրը խոսեցինք ամսի 6-ին իր մասին։ Եվ երգը այս էր. Փառք Աստծուն բարձունքում է, երկրի վրա խաղաղություն եւ մարդկանց մեջ ինչ հաշտություն կամ հաճություն։ Հետաքրքիր օծված երգ էր, չէ՞։ Այդ երգը հնչեց Բեթխեմի հովտում եւ հովիվներին համար։ Հետաքրքիր, միակ մարդիկ էին, որ առանց տոմսի մի հատ լավ օպերայի դահլիճում համեր գնացին։ Աստված, երբ որ տեսնում է մարդկանց խեղճեն, իր հրեշտակների համերգին արավերում։ Եվ այդ չոբանները, այդ հովիվները գնացին այդտեղ առանց տոմսի եւ օծված երկրպագություն այդ գործն անում։ Օծված երկրպագությունը ճիշտ հրճակում է բերում, երկնքին փառք է բերում։ Գիտեք, էլի ասում եմ, այդ չի, որ ինչ լավ էր այսօր, լավ երգեցինք, Աստված փառավորվեց այդ երգի մեջ, թե չէ։ Մեր ամեն ինչի մեջ Աստված է փառավորվում, թե ես եմ փառավորվում։ Իմ ու քո անձն է, մեր երգչախումբն է, մեր եկեղեցին է, թե Աստված է փառավորում։ Սաղմոս 2-ի պես ասենք, Տեր, ոչ թե մեզ, ոչ թե մեզ, այլ թող ինչ քո անունը փառավորվի։ Օծված երգը բարձունքներում փառք է տալի։ Օծված երգը խոսում է ինչի մասին, խաղաղության ու հաշտության մասին։ Ամեն։ Օծված երգի ներքո մարդիկ իրար հետ հաշտվում են։ Օծված երգը մեր ներսը խաղաղություն է բերում։ Շատ անգամ եղել է մարդիկ, երբ որ երաշտությունը բարձր է, ասում են, «Այ, հոգնեցի»։ Գիտեք, երբ որ օծություն կա, անգամ բարձր երաշտությունից չեն օգնում։ Չի նշանակում, որ պետք է բարձր լինի։ Բայց երբ որ օծություն կա, սիրելիներ, բարձրացածը չի երևում, Աստվածը հայտնվում։ Ամեն։ Չգիտեմ այս հրեշտակների ձայնը, հայերեն ասած ձվուկ ինչքան էր, բայց այդ անտաղանդ չոբաները լսեցին ու շարժվեցին դեպի Բեթխեմ։ Նրանք որ էջ գաղափար չունին, հրավիրված են մի հատ ձրի համերգի։ Օծված երգը այդ հիանալի գործն է անում։ Օծված երգը աղքատ ու խեղճ մարդկանց կյանքի մեջ գործ է անում։ Եվ հետո տեսնում ենք այդ նույն երգերը Մարիամն ու Եղիսաբեթն են։
Ես այն օր մտածում էի նոր կտակարանում երկ չկա, մեկ էլ այնքան բացվեց Մարիամի, Եղիսաբեթի, այս բոլորը կաթոլիկ եկեղեցին երկերի է վերած, եւ իրանց մարգարեությունները Սուրբ Հոգով գրված է երկի տողերով, այսինքն շատ թարգմանությունների մեջ դա առանձին են գրում. Մարիամի երկը բարձացավ, հզորը մեծամեծ գործեր է անում. Օծված երկը երկնքում, մարդկանց հարաբերության մեջ ու մարդկանց սրտերի մեջ գործ է անում, ամեն փառքա բերում, խաղաղություն է բերում ու հաճություն է բերում. Հաջորդ օծված երկը, որը 5-րդ երկնա, Ֆիլիպեի բանտի օծված երկրպագություններ. Շատ բոլորը երկչի երկ ու երկրպագություն միասին, 16-րդ գլուխ 16-23-ը, բոլորս հիշում ենք, Պողոսին ու Շիղային բռնեցին, սրա մասին այնքան եք լսե, եւ շատերս պատգամ ունենք դրա համար, բայց դա օծված երկ էր, ամեն, եւ օծված երկը չի բխում միայն կոստյում շալվար հագած մարդկանցից, օծված երկը մենակ չի բխում լավ հանդերձավորված մարդկանցից. Գիտեք, Հնդկաստանում, Չինաստանում չեն կարող մեր նման այսպես ճոխ տեղեր ունենան. Արդիկ մտնեք, կմտածեք մեր բանն է, քրչի բազարն, այնտեղ նստել են եկեղեցու հատակին ու այդ իրան դոլներով երգում են ու բան են անում. Աշխարհի տարբեր տեղերում Տերը տարբեր, մեզ ես հնարավորություն ատվել փառք ենք տալիս իրեն. Բայց այստեղում երկու օքի վիրավորված, շղթայակապ, ջարդված, փշրված, կես գիշերին ասում է ինչ արեցին, աղոտք էին անում և օրհնում էին Աստծուն. Բանտի խավարի մեջ երկրպագություն էին բարձացնում. Դիբաջ եղբայրը 9 տարի 9 ամիս բանտարկվեց. Հետո ազատվեց, իրանը սպանեցին. Բանտի մեջ ասում է ամեն առավոտ բանտապահներից մեկը գայսերին արթնացնում է, ասում է Դիբաջ վեր կա, ժամը 5-ն է, աղոտքի ժամն է, բայց խնդրում եմ երեխայի համար էլ աղոթի. Ամեն անգամ երեխայի համար էլ աղոթիր. Երբ որ օծված երկրպագություն կա, մենք գիտեք երբեմն կարող է ընդօրինակենք, եսի որոշ շարժումների երկերը, գիտեք, կա ավանդական երկի ձևեր եկեղեցիները, կա ավետարանական դասական երկեր, հետո եկավ պենտեկոստական շարժումը, իր հատուկ երկերը, եկավ խարիզմատիկ եկեղեցին, ազատ ոճի երկերը. Բայց գիտեք մենք ինչ ենք փափագում, մեր երկրպագությունը պիտի լինի մարգարական, երկիչներ ես բեմից պիտի չնեն ատեղ, դուք պիտի բարձրանաք բեմ, բոլորը չէ, տեղ չունենք, մարգարական երկրպագություն պիտի լինի, նոր ոճի ու նոր ձևի, որ այդ երկրպագությունը մեր ներսը գործ կատարի, այս երկրպագությունը ճղճղված շորերով էր, շղթայակապ վիրավոր ձեռքերով էր, առանց նվագարան էր, առանց երգչախմբի էր, Շիղա և Պողոս բանտախուցում մութը տեղ գրեթե կտրված ամեն աշխարից և չարագործ բանտարկյալներ իրան շուրջը. Բայց երբ որ բարձացավ այդ օծված երկրպագությունը, գիտեք օծված երկրպագությունը առաջ ինչ է անում, չասեք բանտն է շարժում, խավարն է ճեղքում, ամեն, օծված երկրպագությունը մոռացնում է, թե դու որտեղ ես, կարծեմ ես ալելույայի ժամանակ ոչ մեկը չհիշեցիք ինչքան պարտք ունեք, ոչ մեկը չհիշեցիք ես հունվարից դուք ձեր ուսանողի երկրորդ բանը մոծեք, վարձը, այո, ոչ մեկը չհիշեցիք, որ մեքենաս չեմ կարողանում շարժեմ տեղից բան չունի, ոչ մեկը չհիշեցիք, որ չեմ անում ինչ-ինչ գումարներ պիտի մոծեմ, ես կոմունալները գգա, հունվար, ինչ կա նոր տարվա սեղանին ենք դրել, հիմա ես ձեզ հիշեցնում եմ, որտեղ ես իմ խոսքերը օծված չեն, բայց ալելույայի ժամանակ ոչ մեկը չհիշեցինք, երբ որ օծված է երկրպագությունը, դու մոռանում ես որտեղ ես, դրա համար մեր ներսի երկրպագությունը պիտի բարձրանա, ամեն, և խավարը ճեղքվեց, մութը ճեղքվեց, մոռացան մութը, մոռացան բանտը, մոռացան կես գիշերը, մոռացան այդ ինչ տեղ են, և շարունակվեց, բանտարկյալներն էլ այնքան բարձր էին երկրպագում, որ բանտարկյալներն էլ իրենց լսեցին, և բանտը շարժվեց, մի քարոզիչ այսպես է մեկնաբանում,
ասում են նրանք այնքան ուժեղ փարաբանություն չէր, բայց էլի ինձ ա մեկնաբանում, այնպիսի ուժեղ երկրպագություն փարաբան չէր, որ Աստված եւ հրեշտակները հիացած սկսեցին ասես ոդկը խփել գետին, ոդկը որ խփեցին բանտը շարժվեց։ Ինչ որ է, մենք այնպիսի ուժված երկրպագություն ունենանք, որ մեր ներսի բանտերը փլվի, ամեն, մեր շուրջի բանտերը փլվի, վախի բանտը, ամեն, հիվանդության բանտը, կապանքների բանտը, կախարդության բանտը, վերքերի ու նեղացկոտության բանտը, որտեղ մի բան գալիս է մեր մեջ բուն ա դնում, մեղվում ենք մեր բանից, գցում ենք ներս, այն էլ սկսում ա մեր ուղեղը կրծել, ասում ա, ամեն, այդ հատուկ մի հատ դիվային ոգի ա, որ մանը գալի հայերին գտնի, ասում ա, սրանք դարերից վիրավորված են, շուտ են նեղվում ամեն ինչից, անգամ գտնեմ, այսօր հարևան իրան բարև չի տվե, ես իմ անունը չեն տվե, կենանցը չեն խմե, շատ շուտ նեղվում ա, մանը գալի գտնում, մենք էլ ասում ենք, արի բունդի, ծիծեռնակը բուն է շինում, շինում է ու երգում, մենք էլ այդ մեր տխուր երգերով զբաղվում ենք, բայց երբ որ բարձանում է ուծված երկրպագությունը, երբ որ քո ներսից բխում է ուծված երգն ու երկրպագությունը, այդ ամենը փարատվում է, ամեն։ Եվ ինչ անում, բանտը գրված այն չեղավ, փլվեց, շարժվեց ավելի շատ հիմունքները, դռները բացվեցին, շղթաները վայր ընկան բանտարկյալների ու Պողոսյու շիղայի ձեր, այս շղթաները միայն մի հոգիեր կարող բացեր բանտապետը, բայց օծված երկն ու երկրպագությունը քո կյանքի բոլոր շղթաները քանդում է, ամեն, քո կյանքի ու բանտերի շղթաները քանդում է ու քեզ ազատում է։ Սիրներ, մեր տներում երկրպագություն դնենք, մեր մեքենաների մեջ երկրպագություն դնենք, թաթան քո մեքենայի մեջ չի կարող ճեղքում բերի, Տեր օրհնի թաթա Սիմոնյանին, մտածեցի ինչ ասեմ, աշխարհիկ երգերը, յարիս տարան, յարաս չկա, էլ չգաս, դու կգաս, ես կգամ, դա ալելույան չի, դա քո միտքն ա մի քիչ ու զգացումներ տա շարժում, բայց օծված երկրպագությունը քո հոգին ու քո ներսն է շարժում։ Ինչու ա բանտերը մնում մեր ներսի, ինչու ա մեր կյանքի բանտերը մնում մեր ուղեղի մեջ, մեր զգացումների մեջ, մեր հոգու խորքում, որտեվ օծված երկրպագության տեղ չենք տալիս, ամեն։ Ուզում ենք էլի շարունակենք այսօր, եւ ոչ միայն ճեղքում ա բերում, ոչ միայն շարժ ա բերում, ազատություն ա բերում, ամեն, դուրս են գալիս, եւ այդ երկրպագությունը այնքան օծված էր, որ պատճառ ա դառնում, որ բանտապետն էլ փրկվի, ամեն, այդ գիշեր բանտապետ իրանց ոտերն ա լվանում, քո օծված երկրպագությունը թշնամիներիդ կբերի, որ քո ոտները լվանան, ամեն, քո օծված երկրպագությունը հրաշալի գործ կանի։ Օծված երկրպագություն նաև հանգանակությունն ա հիշեցնում։ Տնավարի ասարդ։ Ասաց Վարդանի եղբայր, օծված գանձապան հիշեցնում ա, որ այսօր հանգանակություն չեն կարը։ Մենք օծված երկրպագության ժամանակ նաև լավ նվիրատվություն ենք անում, ամեն։ Սա ձեր տոնն ա։ Ծախսին ինձանից ու քեզանից է գալի ես տանը, ամեն, որ ես տունը պահվում ա, տիրոջ տան համար անենք ամենագեղեցիկն ա, կանենք միասին։ Ուրեմն, ինչքան աշխարհում տարբեր տեղեր արթնությունները էլ է, երգն ու երաժշտությունը եւ ալելույան մեծ գործ են ունեցել այդտեղ։ Ես եմ պատմեմ մի դեպք, որ ինչպես մարդու բանտերը փլում ա, չեմ որ թիվն էր, ենքամից ասեմ, ով աննակույրը մոտս եկավ, իր երրորդ տղան մեկ օր հետո պիտի մահանար, եկավ, որ ես հաղոթեմ իր համար, խորհրդատվություն, ներքին բժշկություն լինի, բայց գիտեք ինչ եղա, մի քիչ խոսացինք, թողնենք մի երկու-երեք րոպե, ու ինքը լացակումած սկսեց երկրպագել, գովել տիրոջը եւ աղոթել։ Պատկերացրեք, ես նստել էի, սենց յացած նայում էի, ասում էի, ես
չերևում, որ ինքը մահամերձ երեխա ունի։ Սամվելիկը մյուս օր պիտի տիրոջ մոտ գնար։ Եվ անակույրս երկրպագում էր։ Ես հիշեցի Սամվելի մամայի Աննային իսկականից, որ նա այնպես էր երկրպագում, որ քահանապետ ասավ, այ կին, քիչ խմեր, ասավ, չէ, ես դառնաոքի կին եմ, բայց գիտեք, այդ պահին այնքան սիրուն երկրպագություն էր, այնքան արծունքներով, Հիսուսին գովելով, նաև ինչու՞ չէ բողոքելով, բայց երկրպագություն էր, եւ ինքը միշտ վկայում է, ասում է, եթե տորվա աղոտքը չլներ, չգիտեմ ես ինչ կլինեի, ինչ կդառնայի, եւ որ երեխան տիրոջ մոտ գնաց, անակուր արդեն հանգիստ էր, որտեւ նախքին օրը այնպիսի երկրպագություն էր արել, որ իր ներսի բոլոր բանտերը փլվել էր։ Եկեք ես ու էլ այդպես երկրպագություն բարձրացնենք եւ երկե վերջացնենք հայտնության գրքի 5-րդ գլխում այն երգը, որ երգեցինք ամեն ազգից, ամեն ցեղից, հայտության գրքի 5-րդ գլխի 9-րդ խոսքում կներեք, այսպես ասում. Նոր երգ էին երգում ասում, արժանի ես առնելու այդ գիրքը և դրա կնիքները բանալով, որտև մորթվեցար և քո արյունովը մեզ գնեցիր Աստծո համար ամեն ցեղից և լեզվից և ժողովրդից ու ազգից, և մեր Աստծո համար մեզ թագավորներ ու քահանաներ արիր, և երկրի վրա թագավորություն կանենք։ Եվ տեսա շատ հրեշտակների ձայն, լսեցի աթոռի ու չորս կենդանի իրեցի չորս կողմովը, և նրանց համարն էլ բյուրեր ու բյուրեր, և հազարավորների հազարավորներ, որ մեծ ձայնով ասում էին, արժանի է մորթված գառը առնելու, և զորություն, հարստություն, իմաստություն, և կարողություն, և պատիվ, և հարկ և օրհնություն։ Այս օծված երգն է։ Սա այն ժամանակ երգեց, երբ որ գառը բացեց փակ կնիքները։ Կարող է քո կյանքում էլ շատ փակված կնիքներ կա։ Մենք երբեմն պիտի երկրպագենք նախքան ազատվելը, երբեմն պիտի երկրպագենք ազատվելուց հետո։ Այն տեղը, որ արտակեղբայրը կարդաց 19-րդ գլխում, այդ ուժեղ 4 ալելույաները գնաց դրա համար, որ են որնիկին, գազանին, այն, որ հայտնության գրքում ասում է, Հիսուսը վերջնականապես շղթայում է և հաղթում է, ու դրա համար 4 ալելույա բարձացավ։ Եվ այստեղ էլ, որտև գառնուկը գիրքը բացեց, և այս օծված երկրպագությունը բացում է, և այս օծված երկրպագությունը ինչ անում, նախ արձակող, որտև խոսում է, որ գառը կարող է փակ բաները բացի, ամեն ինչ ենք ասում, և հետո մորթված գառի մասին է խոսում, ասում են, եթե մի քարոզի մեջ խաչ չկա, դա քարոզ չի, ես կարծում, եթե մի երկրպագության մեջ մորթված գառը ներկա չի, դա երկրպագություն չի, եվ որ օծված երկու երկրպագությունը միշտ հիշում է Հիսուսի արյունն ու նրա կատարած գործը խաչի վրա, և այս երկրպագությունը նաև, օծված երկու երկրպագությունը բոլոր ազգերն են, տեսեք մի հատ երկ Շարլոտն ա գրել, մի հատ երկ Ջան Նյութոնն ա գրել, և ուրիշ մարդիկ, 200 տարուց ավել ա երգվում ա, ազգերն են երգում, թարգմանված ա բազմաթիվ լեզուներով, երբ որ օծված ա երկրպագություն, մենք հույսով ենք այս մեր ալելույան, որտեղ ազգերին հասկանալի գնա, կլինի ամեն տեղ գնա և բոլոր այս ալելույաները բարձացնեն, երբ որ օծված ա երկրպագությունը, հրաշալի գործ անում, ոչ միայն ազատում ա, ոչ միայն նորոգում ա, ոչ միայն բժշկում ա, ոչ միայն վարակիչ այդ բոլոր հատկությունները, որ ասեցին, այլ նաև ազգերի համար է։ Այս երկրպագությունը թագավորների և քահանայական մեր պաշտոնից ա խոսում, և խոսում ա այդ Աստծո արժանի վիճակ, որ արժանի ա փառքի, օրհնության, հարստության, իմաստության, օծված երկրպագության մեջ այս բոլոր բաները կան։ Գիտեք, այս երկրպագության ժամանակ երեցները ծունգի են գալիս, իրանց ձեռքում կար բուրվարներ ու քնարներ, և իհարկե նախապես իրանց թագերը գցել են Հիսուսի ոտքերի տակ,
եւ բարձանում աշխարհի ամենագեղեցիկ օծված երկրպագությունը։ Սկսում ենք 5 կտակարանից, նոր կտակարան Ֆիլիպեի բանտից եւ հետո երկնքում հավերժական երկրպագություն։ Ինչ հրաշալիա որ մենք ունենանք օծված երկրպագություն։ Եվ օծված երկրպագության հատկանիշը ասեմ ու կանգնենք երկրպագության, որ այստեղ գրված է նրանք նոր երգ էին երգում։ 96 Սաղմոսի առաջի խոսքը, 98 Սաղմոսի առաջի խոսքը, նույնպես 33 Սաղմոսի երրորդ խոսքը, Եսայա 43-ում շատ տեղերում գրած է, նոր երգ երգեցեք Տիրոջը։ Օծված երկրպագության մեջ միշտ նոր երգ կա։ Կարծում եմ մի հատ այսօր հալելույա ծնվեց, մի հատ էլ պիտի ծնվի այսօր։ Ամեն։ Եթե ուզում ես ստուգես ինդիկատորով քո ներսի երկրպագությունին ձևա, տես քո կյանքում նոր երգ կա, տես քո կյանքում նոր խոս կա, տես քո կյանքում նոր օգվածություն կա, տես քո կյանքում նոր հարաբերություն կա, եւ թող այդ նոր երգը մեր մեջ լցվի։ Ամեն։ Ալելույա։ Մենք մի Ալֆրեդ եղբայր ունեինք Պարսկաստանում, 12 տարեկան աղջկան կորցրեց, կինը քաղցկեղից մահացավ, տղան աստիճաններից ընկավ մահացավ, գործարանում գազը պայթեց բալոնը եւ իր ուղեղի կեսը վերցրին, դժվար էր քայլում, չէր կարողանում խոսեր, երկու բառ գիտեր։ Ալֆրեդ եղբայր, ինչպես ես, մանուկների պես էսպես էր ասում, ամեն, ամեն, ալելույա, այդպես չի վարդանի, ու Հիսուս էր ասում, Հիսուս, ամեն, ալելույա, փառք ես Տեր։ Եկեք մեր ալելույաները բարձացնենք եւ ուզում եմ ոտքի կանգնենք։ Եվ ինչպես սկզբից ասեցի, այդ 19-րդ գլխում ասում առաջի ալելույան բազմության մեզ ձայն էր։ Կարող եմ տեսնել բազմության մեզ ձայնը ալելույայով։ Երկրորդ ալելույայի մեջ ասում է ծուխեր բարձրանում, ալելույա։ Եվ երրորդ ասում է հավիտյան հավիտենից էր։ Ամեն, հավիտենական էր այդ ալելույան, եւ մեր ալելույաները գնում է, հետո մյուս ասում է, աթոռից ձայն էր, երբ որ մենք երգում ենք, աստծո աթոռից է ձայն գալիս ու շարժում, եւ շատ ջրերի ձայն, շատ ջրերի ձայն մեր ծափերը, եւ որոտմունքի ձայն, Հալելույա, փառք ես Տեր, Աբրամ եղբայր ջան, ոնց կլինի դու տե դիմանաս ու կանգնես, մի հատ ուժեղ փառաբանող ալելույա ասող ունենք մեր մեջ, Աբրամ ջան, խնդրում ենք ասի, շնորհավորում ենք Սուրբ Ծնունդ, նոր տարի, ողջունենք նորից Աբրամին, Հալելույա, օրհնյալ լինի Տերը, եկեք շարունակվենք մեր օծված երգն ու երկրպագությունը, և թողնենք այս օծված երգն ու երկրպագությունը ամբողջ 2015-ին, այդ բոլոր օրհնությունները մեզ համար բերի, ազատություն, բժշկություն, ամեն, ազատագրություններ, փրկություններ, խավարի ճեղքումներ, Հալելույա, փառք ես Տեր,
հազարփակ բարի Հիսուս, Պարտեզի հազարփակ բարի Հիսուս, որ խաչը ելար ինձ համար եւ արյան պատվական մեղքեր սկավեցի, որ խաչը ելար ինձ համար եւ արյան պատվական մեղքեր սկավեցի.